Այսօր մեծ հանրահավաք են հայտարարել 17-ին նախկին նախագահներին հարող ուժերը։ Այսօր Հարաբաղյան շարժման 33-ամյակն է, եւ օրը առանձնահատուկ է նաեւ այկապակցությամբ։ Մամուլը գնում է, որ այս հանրահավաքը կարող է մակումնային լինել, կամ հետևական գործողություններով հերացում է իշխող ռեժիմը, կամ ça կարող է լինել աննիմության վերջին հանրահավաքը։ Եթե այն չկարողանա պատասխանել ինչպես հարցին, ռեժիմը հերաշնելու եւ պետությունը այս վիճակից հանելու համար։ Ճշմարտ գիտարկում է, բայց ոչ ամբողջական։ Խնդիրը այն է, որ հանրը հավաք ռավիրա շրջանակները գտնում ումեն նույն ծիրու, իինչ իշխող խմբակը եւ դրանց գործառույթը ոչ այժմ հանգել է հետեւյալի՝ ողջունելով երակող համտարությունը եւ հավատարմություն հայտնելով լավրովյան ծրագրին։ Հանրության մեջ տարածել հուսալակություն եւ կապիտուլանտական դրամատրություններ այս հന്ത്രിն լրագիրը անդրադարձել է վազմիցս հավերայալ megenabանությունների կարիք չկա գիտակցաբար դա արվել է թե ոչ է ականչե մոսկովյան մտաաղացմամբ ներքին այս դասավորությունը ոչ այժմ հնարավորություն է տալիս կոտրել հնարավոր դիմադրությունը հայաստանում միաժամանակ պահելով ռուսաստանի փրկչական կերպարը այս առումով հանրահավաքը իսկապես կարող է մեկում նային եթե այն հրավիրած շրջանակները դուրս գան այս տիվից դա ընդադրում է իրավիճակի սթապ եւ բազմակողմանի դատական հայկական իրավունքների արցախի դե օկուպացիայի ու ճանաչման պահանջատիվություն իսկ եթե հարթակից կրկին հնչելու է երեք ամիս շարունակ հնչողը апоկալեպտիկ իրավիճակի նիկոլ իրավաճանության ուժստանի այլենտրանկը Թուրքիան է եւ նման հոմանադություն նշանակում է ոչինչ չի փոխվելու։ Դա այն օրակարգն է, որի վրա էլ մասնավորապես պահվում է իշխող ռեժիմը Վլադիմիր Վլադիմიროվիչի և Ռեջե Ահմեդովիչի կողմից։ Այդ լեզվով հاورթակցելու դեպքում ռուսական խաղապահները գործուցեցին հերամանատարի 2 տեղակալը եւ 30-ից ավելից զոհ տվեցին Արցախում։ Մեր ելույցակիցն է ԳԽ-նախկին պատգամավոր Ազատ Արշակյանը։ Արցախում օրենսդրական նախագիծ է դրվել Շրջանառության մեջ, որով ուզում են ռուսերենին պաշտոնական լեզվի կարգավիճակ տալ։ Ձեր կարծիքով, ուզում են ռուսական կողմին հաջոյանալ, թե ռուսական կողմից կա ճնշում։ Քանի որ մենք վստահելի տեղեկություններ չեն կարողանում ստանալ պատярների մասին, դրան կարող են լինել երկուսը։ Մեկը՝ դա Ռուսաստանի նախաձեռնությունն է, որն ուզում է անեքսիա ընդհարգել Արցախը։ Այդ նեվոր դերևս 2014-ին Ռուսաստանում լուրջ արշավ սկսվեց Աբխազիայի եւ Հարավային Օսիայի անեքսիայի վերաբերել։ Որովհետեւ Աբխազիայի եւ Հարավային Օսիայի խորհրդարանները հայտարարեցին, որ 2015 թվականին մտադիր են անցկասնել Հանրաքվե Ռուսաստանի կազմ մտնելու հարցում։ ու, Բայց ղրի մի անեքսիայի հետևանքով առաջացած միջազգային բարձությունները Ռուսաստանին ստիպեցին ժամանակավորապես այդ հարցը հետաձգել։ Այսինքն Աբխազիայի եւ Հարավային Օսիայի խորհրդարանները նորից հատուկ միջաբիրեցին եւ որոշեցին որոշ ժամանակով հետաձգել այդ անշլյուսը։ Այսինքն Ռուսաստանի Դաշնության քաղաքացի համարվող աբխազների եւ օսերի նախաձեռնությունը հետաձգվեց։ Ես կարծում եմ, որ Արցախում դա նախաձեռնել է Ռուսաստանը։ Ուրեմն Մոսկվան կնշի նաեւ աբխազիայի եւ օսիայի միացման ծրագիրը։ Իսկ եթե սա Արցախի ողջ ժողանակների կողմից ռուսներին հաջորդանալու ուղղված նախաձեռնություն է, դա այլ դինդի է։ Դա նաեւ Սադրյանքի որովհետև նրանք խոծված, դուլացած սանկցիաների տակ ընկած ռուսաստանի շովինիստական զանգվածին դրթում են ինչ որ քայլեր ձեռնակել, այո ասել կամ ոչ, երկուսն էլ վատ են։ Եթե ասում են այո, սանկցիաները հենց դրա համար են միջամտել միաժամանակ եւ հայաստանի, եւ արցախի, եւ ադրբեջանի ներքին գործերին։ Սա երրակի հարված է։ Ես կարծում եմ, որ աստված քաղքները առել է։ Այդպիսի նախազերծությունը սխալ է, վատ եւ վտանգավոր ստացվում է որ արցախի ворош պատգամավորներ ուզում են որ արցախը ռուսաստանի գավառ դառնա այս ամենը դրան է դառնում որովհետեւ իրենք հիմնավորում են որ ռուս խաղապահների հետ գերագույն համար անհրաժեշտ ռուսեր արցախում ցարկմանիչներ շատ կան եւ տեխնիկական շատ ձևեր կան ռուս խաղապահների հետ հաղորդակցվելու համար նախ եւ առաջ այդ հաղորդակցությունը պետք է լինի նվազագույն նրանց մանդատը ընդհանրում է հերու մնար եւ հայաստանից եւ ադրբեջանից երկրահաղացիներից եւ ադմինիստրացիայից Ամեն մի հանդիպում շփում կոնֆլիկտի հետևանք պետք է լինի։ Կոնֆլիկտները նրանք պետք է հասցնեն նվազագույնի, եւ իրենց շփումները նույնպես հասցնեն նվազագույնի։ Այդ պատճառաբանությունը խիստ դավարական եւ ցայրային համաձայնեցում է։ Չկա այդպիսի անհարժտություն։ Թող արձախտիները փորձեն հիշել մեկ այլ ռուսական խաղապահի հատուկ ներքին ձորքերի ստորաբաժանման վարքագիծը։ Նրանք էլ դերազան ստիրափետում են յսիք միջնացիոնալ նո վապշենի։ Այդ լեզվով հաղորդակցելու դեպքում ռուսական խաղապահները կործացին հրամանատարի երկու տեղակալի եւ 30-ից ավելի զոհ տվեցին Արցախում։ Դա հայտնի պատմություն է։ Այդ հատուկ ստորաբաժանումը ապահովում էր խաղաղությունը երկու էթնոսների միջ։ Այս ստորաբաժանման ղեկավարը գեներալ Կուլիկովներ, ով պատգավավոր էր հետո դարձավ ներքին գործերի նախարար։ Նայ իր հուշերում, իր բոլոր հartzadrutsnerum, ցավով հիշում ռուսական խաղապահ ուժերի այդ առակելությունը երնային Ղարաբաղում եւ նրա շուրջ։ Այսինքն պետք է արցախցիները դա հիշեն։ Խոսքը կողձո օպերացիայի մասին չէ, Ղարաբաղում զորքեր կային։ Այսինքն դա անկախության վերสนական կորսի քարհիցն։ Այսինքն Ռուսաստանը ի վիճակի չէ այդ գործը անել։ 3-րդ բանակը, 7-րդ բանակը ճկարողացան Ադրբեջանը ու Հայաստանը պահել իmpերիայի կազմում։ 2000-ականների չափազանց ծանր բեռն վերցնում իրենց վրա, դա անհնար է։ Անմիթ է այդտիսի ծրագիրը։ Ուզում եք ռեզում փոխեք, ուզում եք բոլոր արցախցիները բալալայկա նվագեն։ Իմիև նույնը Ռուսաստաննա չի կարող Արցախը անեքսիայի ենթարկել, խլել Հայաստանից կամ առավել եւս Ադրբեջանից։ Նա չի կարող դա անել։ Այս արարքը արկածախնդրություն է, ինքնաբերես ապա տերազմ թույլ տալը турկական ուժերի աջակցելը հայկական բանակի պարտությունը ապա ովելու գործում։ Դա ծանր հանցագործություն է հենց ռուսական պետության համար։ Ռուսաստանի իշխանությունները դեռ պետք է պատասխանատվության ենթարկվեն, որ թույլ տվեցին, որ թուրքական բանակը Արաքս գետը անցնի։ Այդպիսի բան երբեք չի եղել գոնը 250 տարվա պատմության մեջ։ Ռուսաստանի Դաշնության այս իշխանությունը պատասխան է տալու ռուսական պետական դատարանի արչիվ, այնպես որ դա Սիզիփոսյան ամիտ աշխատանք է։ Հայկական վերացամնդի վերնախավի Նշաջողը Հայաստանի դտենտեսյունը մտնում է վերականգնման փուլ հայտարել է Վարչապետ Փետրվարի 17-ին իստում, համատելով ողորմակի տվյալներ նախորդ տարվա Փետրվարի հետ։ Փետրվարի առաջին 15 օրերի տվյալներով Հանրապետությունում հսկիչ դրամական կտրոններով եւ հաշվարկային փաստաթղթերով արձանագրվել է 604.000 գործարքով ավելի քան նախորդ տարվա Փետրվարի առաջին 15 օրերի։ Իսկ դրամաշրջանառությունը նախորդ տարվա փետրվարի առաջին 15 օրվա համեմատ աճել է 12%-ով կամ շուրջ 31.4 միլիարդ դրամով։ Հայտարել է Վարչապետ Փաշինյանը։ Դա անկասկած ողջունելի ցուցանիշ է, սակայն հատկապես ոչ բավարար։ Հաշվի առնելով այն թե Հայաստանի տնտեսությունը ինչպեսի ծանրաբեռնվածության տակ է մտել ոչ միայն կորոնավիրուսի Եվ նույնիսկ ոչ այնքան կորոնավիրուսի որքան պատերազմի հետևանքով տնտեսության վերականգնում ասվածը պահանջում է տեմպերի ģեր արագացում եւ մասշտաբների օնլայնում։ Իհարկե, ըստաց Հայաստանի տնտեսությունը ներկայումս ունի խոշոր ներդրումային, յենթակառուցվածքային ծրագրերի անհրաժեշտություն։ Փաշինյանը Գյումրի IT-ի ընդհանձակում խոսել էր պետական ֆինանսավորմամբ, կապիտալ շինարարության ծրագրերի օնլայն մանմասի, որոնք կապաուվեն նաեւ մուլտիպլիկատիվ էֆեկտ ալուղություներով։ Ընդանավասակույնն է, որ պետք է ապահովել հնարավորինս արագ։ Սակայն, անկամ դա բավարար չէ հաշվի առնելով արկաիրողությունները ու ցանրաբերնվածությունը։ Հայաստանը հայտնել է բացառդակապես նոր տնտեսական համագործակցի պայմաններում, հաշվի առնելով այն, որ Հայաստանն տնտեսական համագործակցը կառուցված է եղել հաշվի առնելով նաև ազատագրված տարածքերի տնտեսական ռեսուրսները։ Իհարկե, ոչ ամբողջությամ սակայն որոշակի իմաստով այժմ այդ տարածքները հայտնվել են ադրբեջանական օկուպացիայի ներքո եւ ըստեղությամ փոխվել է հայաստանի եւ արցախի տնտեսական օրգանիզմը հարկ է ձևավորել նորը եւ որքան հնարավոր է արագ աշխի առնելով նաեւ այն որ մեր կողքին ադրբեջանցիները արդեն փորձում են մեծ թափով կառուցել իրենց այսպես ասած օրգանիզմը մեզ թելադրվում է հերթական տնտեսական պատերազմը Եվ այս անգամ մեծ համար անoverlineնը ամ բաթերեսուսային թե հօգեվանական մտնող որտային պայմաններում։ Այդ իրավիճակում Հայաստանը ënկղմված է ներքաղաքական ճախջում, որտեղ իշխանությունը փորձում է ուծել դիրքերը ապայելու խնդիր, իսկ անդիմությունը զբաղված է նպատակը արդարացնող միջոցները կամ որքան ված այնքան լավ դրամաբանությամբ ելադրվող գործունեությամբ։ Այս իրավիճակը քայքայում է Հայաստանի և Ընդհանուր համահայկական ռեսուրսը, որի առավերագույն համախմբումը եւ գեներացիան պետք է լիներ եւ պետք է, լիներ, պետք է լինի որպես հիմնարար վերականգնման գործընթացի անկյունակարը։ Այդ խնդիրը պետք է դիտվի ներքաղաղական պայքարից։ Ավելին, դրայ լուսման բանազևի վերլուծուքը ու արավել եւս ձևակերպումը թերեւս պետք է դառնան նաեւ չափորոշիչ ներքաղաղական պայքարի համար, որպես հանրային գնահատականի եւ թերեւս որպես Հայաստանի վերացննդի քննիրելու ունակ վերնախավի նշազով